Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ինչպես եք, այսօր առավոտվանից բավականին մեծ խոչընդոտներ կար այս եթերի համար, պահով ինտերնետը սկզբից փչացավ եւ տարբեր բաներ, բայց այս եթերը լինելու է, որտեվ սա Աստծո փառքի համար է, եւ այսօր չորեքշաբթի օր է, շատ կարեւոր թեմայով եմ խոսելու։ Այն ինչ որ մեր կյանքի մեջ այսօր կա, եւ մենք պիտի հասկանանք դրա նրբություններն ու խորությունը, որպեսզի կարողանանք պաշտպանվել։ Բայց միշտ դուք հավաքվեք, իրար խաբար անեք, վիդեոն կիսվեք, հրավիրեք, որտեղ սա շատ մարդկանց կյանք է փոխելու, վերանայելու իրանց իրավիճակները եւ ընդհանրապես ամեն ինչ որ կատարվում է իրանց կյանքում։ Եվ ուրեմն բարև ձեզ բոլորին, բոլոր միացողներին։ Եվ դրա համար կարաք ուղղակի վիդեոն կիսվեք եւ հրավիրեք ձեր ընկերներին, հատկապես այն մարդկանց, ովքեր պատրաստ են իսկական պատերազմի մեջ մտնելու մեր ընտանիքների, մեր հարազատների, մեր երեխաների, մեր սերունդների, մեր երկրի, մեր ազգի համար։ Մինչ դուք հավաքվում եք, մինչ դուք կիսվում եք այս վիդեոն, շնորհակալություն բոլորին իհարկե կիսվելու համար։ Ես ուզում եմ երկու հատ հայտարարություն անեմ։ Նախ ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ բոլորին մարդկանց, ովքեր հանգանակություններ կատարեցին մեր երկու զինվորների համար։ Ուրեմն այն գումարը ինչքան պետք էր, ինչքան անհրաժեշտ էր հավաքվեց։ Ես այն ուրեմն երկու մասի կբաժանեմ, երկու ընտանիքների միջև եւ կուղարկեմ ուրբաթ օրը, այսօր այս շաբաթ ուրբաթ օրը։ Շնորհակալություն բոլորիդ, 5 շաբթի օրը Ջեներողություն։ Ուրբաթ օրը միած շատ լավ լայվ ունենք մենք, ուրեմն մեր ուսանողների մասին ենք խոսելու, մեր զինվորների եւ մի քանի հետաքրքիր ուրեմն հայտարարություններ ենք անելու, որտեղ ձեր օգնության կարիքը լինելու է, մոտեցեք, տեսեք, հասկացեք, ուրեմն նաեւ տեսեք այդ զինվորներին, ում դուք օգնում եք, որտեղ դուք եք նրանց օգնում, այլ ոչ թե Քրիստինե Հալաջյանը։ Ես իմ ուղակի անունն եմ դնում այն բոլորի համար, որտեղ մենք բոլորս մեծ թիմ ենք ու մեծ ընտանիք ենք։ Ու այս ընտանիքը, որ մենք այստեղ հավաքվում ենք բոլորս միասին, շատ մեծ գործեր անում, ընդհանրապես բոլորի շատ մարդկանց կյանքերի մեջ գործեր անում։ Ներառյալ նաև մեր զինվորներին։ Այն դասը, որ հայտարել էի նոյեմբերի 20, քանիսին էր, 16-ին ներողություն, երկու շաբաթ մնաց, այդքան էլ չի մնացել։ Արդեն 800 հոգի գրանցվել են։ Շնորհակալություն բոլոր մարդկանց, ովքեր մտադիր են գալ այդ ուրեմն դասին, հնարավոր է, քան որ շատ ենք, 800 հոգին Zoom-ում էդի չտեսնված թիվ է, այդպեսի թիվ չկա ուրեմն դասերի համար, ես հնարավոր է բաժանեմ տա խմբերի, հնարավոր է 5-6 խմբի բաժանեմ, կհայտարարեմ։ Ուրեմն դրա համար մենք ունենք խումբ, որ նորից նույն անունն է կրում, ինչ որ մեր ուրեմն այդ դասը նպատակդիր եւ իրագործիրային կարող եք ուրեմն դուք տեսնել, կարող եք նույնիսկ լատինատար գրել, էլի գբերի խումբը, եւ ուրեմն անդամագրվել։ Սա private group է, ամեն մեկը չեն կարող տեսնել այնտեղ post-երը, եւ այնտեղ մենք սկսելու ենք կամած աշխատել, որպեսզի իրագործենք, որտեղ մենք բոլորս էլ ունենք նպատակներ եւ մենք դրանց հերթով իրագործել ենք։ Հիմա եկեք ուրեմն ես երկու բան էլ ասեմ, երկու կոմենտ էլ ու անցնենք թեմային։ Երեք իմ քաղաքական վիդեոից հետո մի քանի տեղեր ես կոմենտներ տեսա, որտեղ ասում էին, որ այս աղջիկը հիմա Աստծուն է քարոզում, թե քաղաքականության մեջ է, ու շատ ինձ դատապարտում են, որ ես նաև քաղաքական վիդեոներ եմ ուրեմն հեռարձակում։ Ես ուզում եմ մի հատ հստակեցում մտցնեմ, շատ եմ ասել, մի հատ էլ եմ կրկնում։ Իմ վիդեոները քաղաքական չեն, իմ վիդեոները հասարակական մարդկային իրավունքների մասին են եւ ճշմարտության մասին են։ Իսկ դու չես կարող միտեղ ճշմարտության համար պայքարես եւ հակառակվես չարի գործերին, իսկ մյուս ոլորտում քեզ դնես ծույլ մշակի տեղ ու ասես ինձ դա չի վերաբերվում։ Ճշմարտությունը ամեն տեղ պետք է պաշտպանես եւ ամեն տեղ պետք է նրան հակառակվես եւ քանդես խավարի գործերը։ Լինի դա քաղաքականության մեջ, մարդու իրավունքների դաշտում, լինի դա տնտեսության մեջ, բիզնեսի մեջ, լինի դա հոգեվոր դաշտում ու կարևոր է հոգեվոր դաշտում, որտեղ այս ամեն ինչը գալիս է հոգեվոր դաշտի ծուլությունից։ Ուրեմն մենք բոլորս պետք է աշխատենք ամեն տեղ։ Ուրեմն Ես մի բան կարող եմ ասեմ, որ Աստված չի սիրում, երբ որ մենք մեղքի հետ կոմպրոմիսի ենք գնում։ Ամբողջ Աստվածաշունչը դրա մասին է։ Երբ որ Իսրայելը մեղքի հետ կոմպրոմիսի է գնացել եւ հարմարվել է մեղքի հետ միաժամանակ ապրելու, ընկել է մեղքի մեջ եւ դրանով արժանացել է Աստծո դատաստանին։ Դրա համար մենք միշտ պիտի Աստծո մշակներս պայքարենք, որպեսզի չլինի այդ մեղքի հետ ուրեմն գործարքների գնալը եւ միշտ պետքա լուսաբանենք ճշմարտությունը, որպեսզի մարդիկ ուշքի գան եւ ուրեմն փոխեն իրենց
ճանապարհները։ Եվ այսօրվա ամբողջ թեման հենց այդ թեմայով է, թե ինչ է կատարվում այսօր աշխարհում, շատ հետաքրքիր թեմա է։ Այն ինչ որ դուք համարում եք հեքիաթ, Աստվածաշունչը համարում եք մարդկանց ձեռով գրված գիրք, որ ոչ մի իմաստ չունի, ոչ մի բան չունի, այսօր ձեզ ապացուցելու եմ, որ այն ինչ որ կատարվել է վաղուց, հազարամյակներ տարիներ շարունակ, այսօր եւ կատարվում է, որտեղ այն ինչ որ այն ժամանակ ա եղել նպատակ, այսօր նույնպես այդ նույն նպատակի շարունակությունն է խավարի թագավորության կողմից։ Եվ մենք բոլորս դրա մեջ ապրում ենք։ Հատկապես Աստծո հավատարիմները, հատկապես Աստծո հավատացյալ ժողովուրդը պիտի ճանաչի իր թշնամիներին, պիտի ճանաչի այն մարդկանց, ովքեր հակառակվում են Աստծո գործերին։ Լինի դա քաղաքական դաշտում, լինի դա տնտեսական դաշտում, թե հոգևոր դաշտում, մենք միշտ պիտի իմանանք ովքեր են իրանք, որտեղ մենք պետքա կռվենք, հիշեք, մեր կռիվը միսու արյունի դեմ չի, այլանց հետևում կանգնած ուժերի, բայց եթե դու չտեսնես այդ միսու արյունի արած գործերը, դու չես կարող տեսնել ովքեր են նրանց հետևում կանգնած, որտեղ մենք անցած անգամ տեսանք, որ նրանք տարբեր են, եւ դու պիտի իմանաս դու ում հետ ես կռվում։ Ուրեմն հոգևոր դաշտը դու պետքա խորությամբ հասկանաս, որտեղ եթե դու չզբաղվես, հոգևոր ես պատերազմում, նա քեզանով արդեն զբաղվում է, հատկապես եթե դու քեզ համարում ես քրիստոնյա, նրանք ամեն ձևով փորձում են, ուրեմն խափանեն, ուրեմն Աստծո ծրագրերը, որի մեջ դու ամենակարևոր դերն ունես, որտեղ դու քրիստոնյա ես։ Հիմա մենք անցած անգամ մենք խոսեցինք, որ 3 նպատակ ունի եկեղեցին։ Ուրեմն առաջինը դա անելու է բերքահավաք վերջին ժամանակներում, այսինքն պտուղները քաղելու է մեծ վերածնունդ լինելու ամբողջ աշխարհում, եւ դրանից առաջ լինելու է առաջին եւ վերջին անձրևները, որի մասին խոսեցինք։ Առաջին դարում էր, երբ որ եկեղեցիները նոր են հիմնադրվում, եւ մի հատ է լինելու է վերջում, այդ անձրևները գալու են Սուրբ Հոգու պարգևների ձևով։ Երկրորդ, ինքը եկեղեցին ինքն իրեն պետք է պատրաստեր, որպեսզի հանդիպեր փեսացուին։ Եվ երրորդ, ներողություն իմ հեռախոսներից մեկը ստեպը դիլներ, որ ժամ նայեի, լավ, ինձ ժամ 1-1 կհիշացնեք, հա։ Եվ երրորդ, ուրեմն մենք պետքա զսպեինք եւ դու շպրտեինք սատանայի թագավորությունը։ Բայց միջև շպրտելը մենք պետքա հասկանանք որն է նրանց նպատակը։ Մենք 3 խոսեցինք, շատ խոսեցինք նրանց կառուցվածքի մասին, ինչպիսին են եւ այլն, հա, խոսեցինք, որ կան տարբեր տեսակի դևեր, տարբեր ֆունկցիաների համար, տարբեր իշխանություններ ունեցող, մեծ ու փուճուր դևիկներ։ Եվ նաեւ մենք խոսեցինք, որ ուրեմն նրանք ապրում են, նրանք իշխանությունը ունեն երկրորդ երկնքում։ Մենք խոսեցինք նաեւ երկրորդ երկնքի մասին։ Եվ նաև խոսեցինք դրանք երկրի վրա ունեցած իշխանության մասին, այն բարկության զավակները, փառասիրության զավակները, այն ապստամ զավակները, որ մարդկային որդիներն են, այսինքն մարդիկ են, ում ձեռքով որ այս ոգեղեն արարածներ, որ չունեն մարմին են առնում եւ գործում են երկրի վրա։ Ուրեմն մենք հասկացանք, թե որտեղ են մեր թշնամիները, ինչ կառուցվածք ունի նրանց ամբողջ իշխանությունը եւ որտեղ են նրանք։ Հիմա հասկանանք, թե որն է նրանց նպատակը։ Ու այսօր շատ հենց դրա մասին ենք խոսել, որտեղ դու պիտի իմանաս, ինչ են նրանք ձգտում, որպեսզի կարողանաս ինքդ այնպես դիրքավորվես, որ թույլ չտաս, որ դա լինի, որտեղ հիշում ես, չէ՞, եկեղեցու երրորդ ֆունկցիան զսպել նրանց գործողությունները եւ դու շպրտել նրանց այդ իշխանությունների տեղից, այդ իշխանությունների վայրից։ Ուրեմն որն է սատանայի գլխավոր նպատակը։ Շնորհակալություն։ Թագավորի գլխավոր նպատակը, ներողություն, սատանայի գլխավոր նպատակը, որն է այդ նպատակը։ Ուրեմն մենք տեսնում ենք այդ նպատակի մասին, երբ որ նա խոսում է Ղուկաս 4-ի 5-ից 8-ի մեջ։ Ուրեմն կարդանք այդ խոսքը, ասում է. Եվ սատանան նրան մի բարձր լեռան վրա տարավ, այսինքն Հիսուսին, եւ մի վայրկյանում նրան աշխարհի բոլոր թագավորությունները ցույց տվեց։ Այստեղ պաուզա։ Ուրեմն եթե ինքը այդ աշխարհի բոլոր թագավորությունները ցույց տվեց, ուրեմն բոլորը նրան էին պատկանում։ Եվ սատանան նրան ասաց. այս ամբողջ իշխանությունը եւ սրանց փառքը քեզ կտամ, որովհետեւ ինձ է տրված։ Այսինքն ինքը այն ժամանակ 5 տականում մինչեւ Քրիստոսի հարություն առել է, ինքը երկրի իշխանն էր։ Մենք դրա մասին արդեն խոսել ենք։ Հետո ինքը այլևս իշխանը չի։ Երկրի իշխանները հիմա քրիստոնյաներն են, իշխանությունը վերադարձվել է քրիստոնյաներին, ովքեր որ Քրիստոսի հետևորդներն են։ Բայց այն ժամանակ ինքը իրոք իշխան էր, այդ ամենը բոլորը իրան էր պատկանում ու ասում է, քեզի կտամ, ասում է, որովհետև այն ինձ է տրված, ումից էր տրված, Ադամից։ Ադամն էր իր իշխանությունը տվել սատանային, ուրեմն իրան իրոք տրված էր օրինական ձևով։ Եվ ասում է, եւ ում ցանկանում եմ, տալիս եմ այն։ Այսինքն ինքը ում ցանկանում այդ իշխանությունը տալիս է։ Արդ եթե դու իմ առաջ ընկնես երկրպագես, ահա Ուրեմն սա է նպատակը սատանայի։ Ասում է, արդ եթե դու իմ առաջ ընկնես երկրպագես, ամբողջը քոնը կլինի։ Եվ Հիսուսը պատասխանեց նրան ու ասաց.
գրված է. Տիրոջը քո Աստծուն պետք է երկրպագես ու միայն նրան պիտի պաշտես։ Մեջ բերելով օրինաց, երկրորդ օրինացի 6:13 խոսքը։ Ահա Ուրեմն ստեղից մի քանի հետևություն։ Նա իրոք իշխանություն ունի, նրան իրոք պատկանում են այդ ժամանակվա աշխարհի բոլոր թագավորությունները, եւ նա ում ուզում էր տալիս էր, եւ հիմա ինքը ասում է քեզ կտամ, եթե դու ինձ երկրպագես։ Այստեղից պարզ է դառնում, որ սատանան ունի մեկ նպատակ։ Եվ այդ նպատակն է, որպեսզի նրան երկրպագեն։ Հիմա եկեք հասկանանք, իսկ ինչպես է նա դա ուզում անել։ Սատանայի նպատակը մինչև այսօր էլ նույնն է։ Նա ձգտում է, որպեսզի իրան երկրպագեն ամբողջ աշխարհում, այլ ոչ թե Աստծուն, իրան պաշտեն, իր համար փառաբանություն կարդան, իրան զոհեր մատուցեն, ինչ որ այսօր արվում է սատանական շատ ծիսակատարությունների մեջ, շատ քալտերի մեջ, այս բաները արդեն արվում են, նրան փառաբանում են, նրան զոհեր են մատուցում, նրան, չգիտեմ, երկրպագում են, նրա առաջ չոքում են եւ այլն, այս ամեն ինչը արդեն կատարվում է, բայց ամբողջ աշխարհում չի կատարվում եւ քրիստոնյաները նրա առաջ չեն խոնարհվում։ Եվ դա նա կռվում է այս մարդկանց դեմ եւ ուզում է իր գլխավոր նպատակն է վերջնական, total, ուրեմն բերել բոլորին իր առաջ երկրպագություն անելու եւ դա անում է Աստծուն ցավացնելու համար, ասեմ ձեզ, իր նպատակը Աստծուն ինչքան կարա ցավացնել, որովհետեւ հորը պատժելու համար պատժում են որդուն եւ ինքը մեր մարդկային բոլոր նույնիսկ այդ մարդկանց ովքեր իրան փառաբանում են, ինքը նրանց վրա թքած ունի բարձբուն իմաստով։ Ինքը դա անում է Աստծուն ցավացնելու համար, որովհետեւ ինքը չար է, նախանձ է եւ փառասեր է։ Ուրեմն իսկ ինքը ինչպես է դա ուզում անել։ Ուրեմն մենք այս խոսքից նաև էտել ենք հասկանում։ Ասում է ես քեզ կտամ աշխարհի բոլոր թագավորությունները։ Այսինքն նա սա ուզենալու է անել իշխելով աշխարհի բոլոր թագավորությունների վրա։ Այսօր դա է կատարվում աշխարհում։ Նա այսօր այս ծրագիրը միջև հիմա իրականացնում է։ Նա կամաց իր ձեռքն է վերցնում աշխարհի բոլոր թագավորությունները, որպեսզի կարողանա իշխի ամբողջ աշխարհի ժողովրդի վրա։ Նրան դա այսօր չի հաջողվում։ Գիտեք ինչու։ Որովհետև երկրի վրա է ով Սուրբ Հոգին։ Ում մեջ է հավատարիմների, Աստծո իսկական քրիստոնյաների մեջ է։ Եվ նրան դա չի հաջողվում, որովհետև քրիստոնյաների գործը ինչ էր։ Զսպել սատանայի գործերը, այսինքն զսպել նրա այդ գործողությունը եւ չթողել, որ ինքը իշխի ամբողջ աշխարհին։ Մենք խանգարում ենք իր գործերին։ Այդ դրա համար էլ ինքը ամբողջ կատաղությամբ հարձակվում է հավատացյալների վրա։ Եվ դա անում է, ուրեմն հպարտության ապստամբ եւ բարկության ворթիների միջոցով, որոնք այսօր մեզ շրջապատում են, նույնիսկ մեզ հարազատ մարդիկ են։ Հիմա ինչ է նրա նպատակը։ Նա փնտրում է մեկին։ Նա մեկ մարդու է փնտրում, ում տալու է աշխարհի այս իշխանությունները, նախ վերցնելու է դա, հետո տալու է այդ մեկ մարդուն եւ նրան առաջ բոլորին ծնկի բերելով երկրպագելու են իրեն։ Okay? Իսկ ով է այդ մարդը։ Այդ մարդը հակաքրիստոսն է։ Եվ այսօր էլ սատանան փնտրտուքի մեջ է այդ մեկին, ում առաջ այնքան խարիզմատիկ պիտի լինի, որ ինքը կարողանա ամբողջ աշխարհին սիրել տա այդ մեկին, որ նրան խոնարհվելով, նրան ծառայելով, ծառայեն իրեն, իր հետևը։ Ինչու՞ որտեվ դա Աստծո ծրագրի կրկնօրինակությունն է։ Հիշում եք, ես անցած անգամ ասեցի, որ սատանան ինքը ստեղծագործ միտք չունի, ինքը չունի գաղափարներ։ Ինքը կարող է ընդհանրապես կրկնօրինակել։ Ուրեմն երբ որ մենք ընդունում եւ երկրպագում ենք Քրիստոսին, մենք երկրպագում ենք Հայր Աստվածին։ Նրան խոնարհվելով, նրան փառաբանելով, մենք փառաբանում ենք Սուրբ Երրորդությունը, Հորն ենք փառաբանում։ Եվ սատանան նույն կերպարը, նույն ծրագրով ուզում է գտնել այդ մեկին, հակաքրիստոսին, որին փառաբանելով, որին մեծարով երկրպագելով, աշխարհի ժողովուրդները կփառաբանեն ու երկրպագեն իրեն, քանի որ նրա հետևում լինելու է ինքը։ Այսինքն այս ծրագիրը կապիրովկեն է Աստծո ծրագրի եւ նա դա ուզում է անել այսօր եւ դա նա անում է այսօր եւ նրան միակ զսպող ուժը աշխարհում դա իսկական քրիստոնյաներն են։ Ես չեմ խոսում կրոնի մասին։ Կրոնը նրան չի խանգարում, ավելին նրան սատարում այդ գործում։ Երբ որ եկեղեցիներում հավատացնում են հավատացյալներին, որ Սուրբ Հոգի չկա եւ նրանց մեջ հոգի չկա եւ խոսքով նրանց մեղքի շղթաներով կապում են, տեսա քրիստոնյաները մեղք են։ Որովհետև նրանք այդքան հալածվելուց հետո փրկությանը չեն արժանանալու։ Իսկ այն քրիստոնյաներին հավատարիմները, որոնք կռվի են հելել այս ուժերի դեմ, որ զսպում են նրանց գործերը, իրանք են իսկական Աստծո հավատացյալները եւ հավատարիմները։
Ուրեմն երկու բան պիտի անի սատանան, նրա ծրագիրը շատ պարզ է ու հասարակ է։ Երկու բան պիտի անի, որպեսզի հասցնի աշխարհը այդ իրավիճակին, որպեսզի ինքը հասնի դրան ինչ ուզում է։ Առաջինը նա պետք է ապականի եկեղեցին։ Առաջինը պետք է ապականի ու պղծի եկեղեցին, որպեսզի կապի, թուլացնի քրիստոնյաներին եւ նրանց, ուրեմն այս զսպելու գործողությունները։ Եվ ինչպես է դա անում, համոզում է քրիստոնյաներին, որ Սուրբ Հոգի չկա։ Քրիստոնյաներին իրար դեմ է հանում, բաժանում է վարդապետությունները։ Դու կաթոլիկ ես, դու առաքելական ես, դու, չգիտեմ, ուղղափառ ես, դու, չգիտեմ, բան ես, ինչ իմանամ, տարբեր էվանջելիկ ես եւ այլն, ավետարանական ես եւ այլն։ Եվ բաժանելով նրանց իրար դեմ հանում։ Դու ճիշտ ես, դու սխալ ես։ Տես, դու պետք է ասես, որ դու ճիշտ ես։ Հիմա դու պետք է ասես, որ դու ճիշտ ես։ Ուսած պարակտում է եկեղեցիներին, թուլացնում է, ուրեմն այդ գործողությունները։ Նա նաեւ եկեղեցիների մեջ համոզում է քրիստոնյաներին։ Հենց այդ քահանաների, քարոզիչների, կաթողիկոսների, փոպերի բերանով, որ Սուրբ Հոգի չկա, այն միայն օծյալներին է տրված։ Միայն իրանք պիտի ձեռքը դնեն այդ մարդու վրա, որ այդ մարդու վրա Սուրբ Հոգի նստի։ Եթե դու, ասենք, Աստծո կողմից օծված ես, դու պիտի լռես, որտեղ քո վրա ձեռ չի դրե քահանան, որ սաստում են Աստծո Սուրբ Հոգու գործողությունները, որովհետև դա խանգարում է սատանային իր ծրագիրները հասնելու համար։ Հասկանում եք։ Կամ դու կին ես, դու չպետք է քարոզես, եւ դրանով փորձում են սաստեն Սուրբ Հոգուն, որտեղ դա խանգարում է սատանային։ Իրանք չէ, այդ հավատարիմներն են խանգարում սատանային։ Եւ դրա համար ապականելով եկեղեցին, նա փորձում է թուլացնել քրիստոնյաների դիմադրությունը եւ նրանց, ուրեմն, հակամարտությունները, նրանց հակառակ պայքարը այդ ուժերի դեմ։ Եվ երկրորդ բանը, որ պետք է անի, նա պետք է ապականի ամբողջ աշխարհի ժողովուրդներին, որովհետև միայն այդ պարագայում, երբ որ ամբողջ աշխարհը ապականված է եւ մեղքի մեջ թաղված է, իր հակա Քրիստոսը իր կերպարանքով կարա ընդունվի։ Հակառակ դեպքում ինքը չի ընդունվի, որտեղ ինքը եթե աշխարհը սպիտակին ասի սպիտակ սևին սև եւ պաշտպանի սպիտակը դատապարտի սևը, չի կարա հակա Քրիստոսը երբեք ուրեմն թագավորի։ Բայց եթե նրան համոզեն, եթե աշխարհին համոզեն, որ սևն է սպիտակ, սպիտակը սև, հակա Քրիստոսը նրանց ուրեմն սրտին հաճելի առաջնորդ լինելու։ Ուստի պիտի ապականեն եկեղեցին եւ ապականեն ժողովրդին ամբողջ աշխարհի, որպեսզի կարողանա սատանան մեջտեղ բերի այդ մեկին, ում ինքը անվանելու է հակա Քրիստոս եւ որի միջոցով արժանանալու է աշխարհի երկրպագությանը։ Սա է այսօր կատարվում ամբողջ աշխարհում։ Հիմա ամբողջ աշխարհի մարդիկ կանգնած են եղել դարեր շարունակ երկու ընտրության առաջ. Քրիստոս, թե հակա Քրիստոս։ Երկու ընտրություն. Քրիստոս, թե հակա Քրիստոս։ Եվ գիտեք, երբ է եղել այս առաջին ընտրությունը, եղել է Պիղատոսի մոտ։ Երբ որ Պիղատոսի մոտ ասեցին, Պիղատոսի մոտ հարցրեց. Քրիստոսին եք ուզում ազատեմ, թե Բարաբային։ Բարաբան ներկայացնում էր հակա Քրիստոսին, որովհետև տեսնենք նրանց ուրեմն բնութագրերը։ Քրիստոսն անմեղություն էր, Աստծո կամք կատարող էր, Աստծուն հնազանդ էր, Աստծո խոսքը խոսող էր, բարություն եւ խաղաղություն էր։ Իսկ մյուս կողմից Բարաբանով էր, մեղավոր էր, չարի կամք կատարող էր, հանցագործ էր, բարկության զավակ էր, չարություն ու հանցագործություն կատարող էր, ապստամբ էր եւ իշխանությունների եւ Աստծո դեմ, եւ ապականված էր ու կեղտոտ։ Եվ ինչ եք կարծում, ում ընտրեց հրեա ժողովուրդը? Ճիշտ եք, Բարաբային։ Ընտրվեց անհակա Քրիստոսը։ Առաջին ընտրության ժամանակ հրեա ժողովուրդը ընտրեց հակա Քրիստոսին։ Հիմա ամբողջ աշխարհն է կանգնած այդ ընտրության առաջ. Քրիստոս, թե հակա Քրիստոս։ Եվ առաջինը միշտ Աստվածաշունչն ասում է, առաջինը Աստված տալիս է ժողովրդին, հետո մնացածին։ Հրեաները արդեն կատարել են իրենց ընտրությունը։ Որն է լինելու մեր ընտրությունը, որն է լինելու քո ընտրությունը, Քրիստոս, թե հակա Քրիստոս։ Մենք այսօր բոլորս կանգնած ենք այս ընտրության առաջ։ Հովել 3:14-ի մեջ ասում է. Բազմություններ վճիրի հովտում, որովհետև մոտ է Տիրոջ օրը վճիրի հովտում։ Այսինքն վճիր պիտի կայացնի բազմությունները ամբողջ աշխարհի, Քրիստոս, թե հակա Քրիստոս։ Մենք ապրում ենք այդ ժամանակաշրջանում։
Որն է քո ընտրությունը։ Քեզ տուր այդ հարցը եւ նայի քո մտքերին, սրտին եւ քո գործերին։ Որն է քո ամենօրյա ընտրությունը։ Դու ընտրում ես Քրիստոսին, թե հակաքրիստոսին։ Որն է քո ամենօրյա ընտրություններից դու կարող ես դատել, դու կարող ես հասկանալ, դու կարող ես տեսնել, թե որտեղ դու աճելու տեղ ունես եւ սկսես աշխատել դե, որ քո ընտրությունը Քրիստոսը լինի, որովհետեւ հակաքրիստոսի վերջը կրակների մեջ այրվելն է։ Եթե դու ընտրես դա է լինելու քո ճակատագիրը, իսկ Քրիստոսի մեջ կա հավիտենական կյանք եւ Քրիստոսի հետ իշխանություն ունենալ։ Հիմա Սատանայի ուրեմն ծրագիրն է, որպեսզի հակաքրիստոսի միջոցով արժանանա ուրեմն երկրպագության։ Եվ դա անելու է երկու ճանապարհով։ Գերբնական դիվային միջամտությամբ նա նշաններ ու հրաշքներ է ցույց տալու գերբնական միջամտությամբ, որ մարդիկ տեսնելու ասել են՝ «Վաու, էսի գերբնական մարդ է»։ Ու ինչ խարիզմատիկ է, նայեք ինչ սիրուն է խոսում, նայեք ինչ հրաշքներ է գործում, ինչ լավ բաներ է կարում անի, չէ՞, ու սենց հմայված են լինելու իրանք։ Նայեք ուրեմն աշխարհի ֆոկուսնիկներից մեկին, Դեվիդ Քոպերֆիլդին, ոնց էին իրանով հմայվում մարդիկ, սենց գնում էին նայելու իր շոուները, ասում են՝ «Էս ինչ յուրահատուկ մարդ է, էս ինչեր անում»։ Այդ տեսակ էլ լինելու է հակաքրիստոսը։ Նա դա անելու է գերբնական սատանական դիվային միջամտությամբ։ Եվ երկրորդը աշխարհի ժողովուրդների եւ եկեղեցի ապականության հաշվին, որովհետեւ նրան ընդդիմություն այլևս չի լինելու, կոտրվելու է հավատարիմների ընդդիմությունը, բայց քրիստոնյաները ուժեղ են, նրանց կոտրել չի լինելու, նրանք պայքարելու են միջև վերջ Աստծո իսկական հավատարիմները։ Եվ ես նրանցից մեկն եմ, ես ընտրել եմ այդ ճանապարհը ու միջև վերջ մենամարտելու եմ, ես չեմ փախնելու, չեմ շրջվելու, որ ինձ մեջքից խփեն։ Ես դեմ առ դեմ պատերազում եմ։ Հենց հիմա այս պահին եմ ես պատերազում ձեր հոգիների համար։ Ես այդ ճակատ առ ճակատ պատերազմի մեջ եմ այս եթերներով։ Եվ ձեր աչքի առաջ նաև կատարվում են իմ հանդեպ հալածանքները։ Դուք դա տեսնում եք, այսինքն այն հոգևորը որ կա, դուք դա տեսնում եք ֆիզիկական աշխարհում։ Եվ այս ամենը ձեր առաջ օրինակ է, ինչպիսին է լինում այս ամենը, ինչպիսի տեսք ունի այս ամենը ամբողջ աշխարհում։ Երբ որ ապականվի ժողովուրդներն ու եկեղեցին, միայն այդ պարագայում նա կարող է գալ եւ ուրեմն իշխել այդ ժողովրդի վրա։ Նա Աստվածաշունչը ասում է, որ նա լինելու է խարիզմատիկ առաջնորդ։ Հիմա տեսնենք, օրինակի համար այսպիսի խարիզմատիկ առաջնորդներ եղել են, ապականված իրավիճակում։ Հիշում եք, երբ որ Հիտլերը եկավ, ինչպես նա կարողացավ ամբողջ Գերմանիային համոզել, որպեսզի գնան առճակատման ամբողջ աշխարհի հետ, որովհետև նրանց համոզվեց մի բանում. դուք արիական ցեղ եք, դուք բոլորից լավն եք, փառասիրություն մցրեց այդ ժողովրդի մեջ, ապականեց այդ ժողովրդի մտածելակերպը եւ տարավ նրանց կոտորելու։ Նույնը արեց Ստալինը ուրեմն մատնությունը ողջունեց, դավաճանությունը ողջունեց եւ մարդիկ ստեցին իրար վրա գործեր տալ եւ ինչքան Սիբիր աքսորումներ եղավ, հիշում եք, ինչքան մարդ զոհ գնաց Ստալինի բռնակալի գործողություններին, չհաշված երկրորդ համաշխարհային պատերազմը, բա հետագա տարիներին ինչեր արեց։ Եվ երկու պարագայում էլ չարի գործերով, brainwash անելով, ուղիղ լվանալով հասարակությանը նրանք հասան այդ ուրեմն բնակավարին եւ Հիտլերը շատ ժամանակ է նկարագրվել որպես խարիզմատիկ առաջնորդ։ Եվ հիմա ինչ բերեց այս երկու առաջնորդների միաժամանակ իշխանություն գալը լինելը։ Նայում եք, հաղթեց չարը, բայց կորցրեց մարդկությունը։ 75 միլիոն մարդ մահացավ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ միայն, որից 25 միլիոնը սովետական միությունից, 8 միլիոնը Գերմանիայից, 2.5 միլիոնը Հնդկաստանից, 20 միլիոնը Չինաստանից, 1 միլիոնը Ֆիլիպիններից, 1 միլիոն ուրեմն Յուգոսլավիայից, 3 միլիոն Ճապոնիայից։ Google-ից են վերցրել այս տեղեկությունները։ 20 միլիոն զինվորական մարդ մահացավ, 40 միլիոն քաղաքացիական անձ, որից 20 միլիոնը ուղիղ մահացան հիվանդություններից եւ սովամահությունից։ Այս սրան բերեց երկու խարիզմատիկ, երկու առաջնորդների բռնակալների տիրակալությունը, որը բերեց, որ իրար դեմ կռիվ տալով, ապականված ժողովուրդների հոգեբանության վրա աշխատելով, սկսեցին պտտել այդ անիվը, որ կանգնեցնելն արդեն անհնար էր, եւ որը տարավ 75 միլիոն մարդու կյանք։ Եվ երբ որ ուշքի եկավ աշխարհը, արդեն ուշ էր, ամբողջ աշխարհը իրար դեմ կռվում էր, հասկանալով, որ պետք չի ոչ մեկին այս պատերազմը կանգնեցնել չէր հաջողվում, միջև չանցավ 6 տարի, այս պատերազմը սկսվելուց ի վեր 1945 թվականը։
Այն ինչ լինելու է վերջին ժամանակներում, մենք դրա նախադրյալները ունենք եւ օրինակները ունենք, ու մենք ապրում ենք այդ վերջին ժամանակներում։ Որտեղից գիտենք։ Մենք գիտենք Աստվածաշնչից։ Աստվածաշնչի մեջ գրված է օրինակներ, որոնք այսօր իսկ արդիական են։ Ոչինչ չի փոխվել, որովհետեւ այդ գործողություններ անողը չի փոխվել։ Նա եկած օրվանից նույնն է, նույն նպատակով, նույն գործողություններով, նույն ձևով ինքը մանիպուլյացիա անում ժողովրդին եւ տանում է կործանման։ Եվ դա մի նպատակով, որ իրանց ստիպի իրան երկրպագեն։ Ոչ մի բան չի փոխվել։ Եկեք ուսումնասիրենք երկու իրավիճակ։ Ինչ էր կատարվում Նոյի ժամանակ եւ ինչ է կատարվում հիմա։ Ծննդոց 6:1-ից 4-ի մեջ մենք կարդում ենք. Երբ մարդիկ սկսեցին բազմանալ երկրի վրա եւ աղջիկներ ծնեցին իրենց, Աստծո որդիները, սրանք ընկած հրեշտակների մասին է խոսքը, տեսնելով, որ մարդկանց աղջիկները գեղեցիկ են, իրենց հավանասներին կին էին առնում նրանց համար։ Տերն ասաց. «Իմ հոգին թող միշտ չմնա մարդու վրա, որովհետև նրա մարմինն էլ, այլ նրա կյանքի օրերը 120 տարի պիտի լինեն»։ Ադամի ժամանակով մարդիկ 1000 տարի ապրում էին։ Տեսնելով ինչքան են ապականվում, ասես թող իմ հոգին էլ չմնա մարդու վրա, թող նրանց կյանքը կարճանա մինչև 120 տարի։ Ինքը թողեց 10% մարդկային կյանքի եւ ասում է այդ օրերին հսկաներ կային երկրի վրա։ Երբ Աստծո որդիները մարդկանց աղջիկների մոտ էին մնում, նրանց որդիներ էին ծնում նրանց համար, որ սրանք այն զորավորներն էին, այսինքն այն հսկաները, որ վաղուց անվանի մարդիկ էին, այսինքն հայտնի մարդիկ էին, ովքեր էին իրանց բոլորը ճանաչում են որպես հսկա, որպես զորավոր մարդիկ։ Տերը տեսավ, որ մարդկության չարությունը շատացել է երկրի վրա, եւ նրանց սրտի խորհուրդները ու բոլոր գաղափարները չար էին մշտապես, եւ Տերը զղջաց, որ մարդ է ստեղծել։ Հիմա այս խոսքը շատ հետաքրքիր է, եկեք մի քիչ կարդանք, էլի, հասկանանք։ Ուրեմն ինչ կատարվեց։ Այս ընկած հրեշտակները եկան, սեռական հարաբերություններ սկսեցին ունենալ մարդկային աղջիկների հետ, նրանցից ծնվեցին հսկաներ։ Իդեպ բանը հնեաբանությունը սրա ապացույցները տվել է։ Այսօր աշխարհի տարբեր տեղերից հայտնաբերվում են հսկաների սկելետներ։ Սրանք այս նույն հսկաներն են, որի մասին խոսվում Աստվածաշնչում։ Եվ ասում է իրանք չար էին եւ Աստված տեսավ, մարդիկ ոնց են ապականվել, որ իրանք ասում է սրտի խորհուրդներն ու ցանկությունները եւ մտքերը չար էին։ Ու ասում է զղջաց, որ ինքը ստեղծել էր մարդը, փոշմանեց իր ստեղծածի համար։ Հիմա, այստեղ շատ մարդիկ ասում են, որ այստեղ խոսքը չի վերաբերվում հրեշտակների մասին եւ մեջբերում ու ասում են Մարկոսի 12:25 խոսքը, որ ասում են, որ Աստված ասեց, որ հրեշտակները չեն ամուսնանում։ Այո, բայց այդ նույն խոսքի մեջ նաեւ մենք գիտենք, որ հրեշտակները երկնքում իրենց կին չեն առնում, այսինքն չեն ամուսնանում, չեն վերցնում իրենց կանանց, բայց ընկած հրեշտակների մասին չի խոսքը։ Եվ այս միջոցով Նոյի ժամանակներում սեռական պղծության միջոցով ամբողջ աշխարհը ապականվեց եւ զզվելի դարձավ Աստծո առաջ։ Այն աստիճան զզվելի, որ Աստված որոշեց ոչնչացնել նրանց բոլորին։ Բայց մեկը կար, որ Աստծո սրտին հաճելի էր, եւ իր հավատքով նա կանգնեց Աստծո առաջ որպես հավատարիմ մարդ, եւ նրա անունը Նոյ էր։ Եվ ասում է Նոյի սրտի համար ու հավատքի համար փրկվեց նրա ամբողջ ընտանիքը։ Սա չի նշանակում, որ նրա ընտանիքը անհավատ էր կամ չար էր կամ պիղծ էր, ոչ, պարզապես Նոյի հավատքի համար նրա ընտանիքի համար հնարավորություններ ստեղծվեց, որ դարձի գան Աստծո առաջ, փոխվեն եւ Նոյի հետ միասին փրկվեն նրա ամբողջ ընտանիքը։ Նույն այսօր դուք եք Աստծո հավատարիմներ, ձեր պատճառով Աստված նաեւ փրկելու է ձեր հարազատներին, ոչ թե փրկելու է, որ նրանք մեղքի մեջ ընկած ժամանակ են նրանց փրկելու, ինձ սխալ չհասկանաք, ոչ, նրանց առաջ առիթներ է տալու, փորձությունների մեջ է տալու եւ նրանց ծնկի է բերելու, որ իր առաջ ուրեմն խոնարհվեն եւ ընդունեն Հիսուս Քրիստոսին որպես իրենց Տեր ու Փրկիչ։ Նա գործելու է նրանց կյանքում միջև վերջին վայրկյանը։ Չի նշանակում նրանցից բոլորն են փրկվելու ձեր հավատքի պատճառով, բայց նրանք այն ընտրյալներն են, որոնց տրված է այդ հնարավորությունները ձեր պատճառով։ Հնարավոր է, որ դուք եք այսօր փրկված ինչ որ մեկի աղոթքի հետևանքով, ինչ որ մի հավատարիմի հետևանքով։ Կարող է ձեր նախնիներից ինչ որ մեկն է ծառայել Տիրոջը, հավատացել է Աստծուն, սիրել է նրան եւ իր սերունդներից օրհնվել եք դուք եւ ձեր առաջ ճանապարհ է բացվել, որ դուք փրկության արժանանաք։ Սրանք օրհնություններ են եւ Աստծո ժամանակի մեջ սրանք տարիներ չեն, սրանք սերունդներ են, որ այդ օրհնությունները ձեզ գալիս են Աստծո ճանապարհը բռնելու համար։ Եվ ինչ արեց, ասում է Նոյին, ինքը ասեց՝ մի տապան կառուցիր եւ մտի մեջը։ Հիմա
Ուրեմն իմիջիալից այդ հսկաների մասին որ խոսանք մի բան էլ ասեմ հունական եւ հռոմեական դիցաբանությունը պաշտպանում են այս թեզը եւ հունական եւ հռոմեական դիցաբանության մեջ իրանց աստվածները եկել են եւ սեռական հարաբերություններ ունեցել մարդկային ժողովուրդների հետ եւ նրանցից ծնվել են մարդիկ ուրեմն Աքիլեսը դրանցից մեկն էր այստեղ գալիս է հաստատելու աստվածաշնչյան գիտությունը բայց միևնույն ժամանակ ապացուցում է որ այս դիցաբանությունները այս հեթանոսությունները հենց այն նույն աստվածներն են չարի նույն գործողություններն են որ այսօր իսկ կան երկրի վրա սրանք այն նույն հոգիներն են այն նույն ոգիները ոգեղեն արածները որոնք ընկած հրեշտակներն են որոնք այսօր էլ գործելու են աշխարհի վրա չնայած որ նրանք այսօր շղթայակապ են ես հիմա ձեզ կասեմ որտեղ են ուրեմն 1 Պետրոս 3-ի 18-ից 22-ի մեջ կարդում ենք 3-ի 18-ից 20-ի մեջ, որովհետև Քրիստոսը մեկընդմիշտ չարչարվեց մեր մեղքերի համար, մի արդար, անարդարների համար, որպեսզի մեզ Աստծուն մոտեցնի, թեև նա մարմնով մեռավ, հոգին սակայն նրան կենդանի պահեց, որով նա գնաց բանտում եղող հոգիներին էլ քարոզեց, բանտում եղող հոգիներին, այսինքն դժոխք գնաց եւ այնտեղ քարոզեց, ես հավատում եմ, որ նա այնտեղ հրճակումներ արեց, եկավ ասեց հաղթանակը ես եմ, դուք պարտված եք եւ այլն, որտեղ քարոզել նրանք ամեն ինչ գիտեն, իրենց ինչ պետք է քարոզեր, հրճակումներ արեց, որոնք մի ժամանակ ապստամբել էին, երբ Աստծո համբերությունը երկարաձգվում էր այն օրերին, երբ Նոյը կառուցում էր տապանը, քչերն էին, այսինքն 8 հոգի, որ փրկվեցին ջրից, այսինքն այն ժամանակ ասում է, սրանք գործում էին երկրի վրա, այս բաները, ինչ են, սրանք ով էին, մի րոպե, քարոզեց այն հոգիներին, այս հոգիները ասում են նրանք էին, որոնք ասում է գործում էին Նոյի ժամանակ, երբ որ Աստված Նոյի ժամանակը երկարացնում էր, որ Նոյը տապանը կառուցեր, ասում է, որից 8 հոգի փրկվեցին, չկործանվեցին։ Դրա օրինակը մկրտությունն է, որ այժմ էլ մեզ է փրկում, ոչ թե մարմնի կեղտը հեռացնելով, այլ վկայելով Աստծո ճիշտ գիտակցումը Հիսուս Քրիստոսի հարությամբ։ Նա երկինք է գնացել եւ Աստծո աջ կողմում է եւ նրան են հնազանդվում հրեշտակները, իշխանությունները եւ զորությունները։ Ասում եմ, եւ մենք էլ այդպես փրկված ենք, ոնց որ Նոյի ժամանակ Նոյը փրկվեց այն ժամանակ, որովհետեւ մենք Քրիստոսի մեջ ենք հարություն առած։ Հիմա ասմային բանտում են։ Մենք ստեղից հասկանում ենք, որ այդ հրեշտակները, ովքեր այդ պղծությունը բերեցին երկրի վրա, շղթայակապ, բանտում են, շղթայակապ, բանտում են։ Հուդա 1:6-ից 8-ի մեջ էլ կարդում ենք 6-ից 8-ի ներողություն։ Եվ այն հրեշտակներին, որոնք իրենց իշխանությունը չպահեցին, այլ իրենց բնակատեղին լքեցին, մեծ օրվա դատաստանի համար հավիտենական կապանքներով խավարի մեջ պահեց, ինչպես Սոդոմն ու Գոմորը, եւ նրանց շուրջը եղած քաղաքները, որոնք սրանց նման պոռնկացան, եւ այլ բնույթի էության ետևից գնացին, իբրև օրինակ դարձան հավիտենական կրակի դատաստանն ընդունելով։ Նույն կերպ էլ սրանք, որ զառանցանքի մեջ մարմինն էին պղծում, Աստծո իշխանությունն են անարգում եւ փառքը հայհոյում։ Այսինքն այդ պղծությունով իրանց այդ պոռնկացած պղծությունով, ասում է իրանք Աստծո փառքն էին հայհոյում եւ նրանք այսօր կապանքների մեջ են սրանք եւ բանտում են։ Մենք այսօր հասկանում ենք, որ նրանք բանտում են, բայց ինչ է լինելու։ Նրանք այսօր շղթայակապ են, բայց արձակվելու են վերջին ժամանակներում։ Աստվածաշունչը ասում է եւ ասում է բացվեցին դժոխքի դռները եւ այնքան վատ է լինելու աշխարհի վրա։ Ես դրա մասին խոսել եմ հայտնության մեջ եւ երբ որ բացում է կուբի դռները, կուբը ասում, այդ կուբը հենց այդ դժոխքի այդ տեղի, որտեղ սրանք են պահված, շղթայակապ, այդ դռներն են բացվելու, դուրս են գալու, այնքան վատ է լինելու աշխարհի վրա, որ մարդիկ ասելու են սարեր ընկեք մեզ վրա եւ ծածկեք մեզ, այսինքն մեզ կենթանի թաղեք, մենակ մենք էսի չտենանք, Աստծո բարկությունը չտենանք, այդքան վատ է լինելու երկրի վրա։ Պատկերացնեք, սրանք իշ կատաղած բռնված են եղել հազարավոր տարիներ, ու հիմա որ դուրս գան, այս սեռական, այս պղծությամբ շնչող դևերը ինչեր են անելու երկրի աղջիկների, տղամարդկանց եւ երեխաների հետ։ Հասկանում եք, երբ բացվի այդ կուբի դռները, ինչ դժոխք կա լինելու աշխարհի վրա։ Մենք տեսնում ենք, ինչ էր կատարվում Նոյի ժամանակ։ Ծննդոց 6-ի 5-ի 11 եւ 12 խոսքերի մեջ կարդում ենք։ Մի րոպե բացեմ։ Ուրեմն, կարդում ենք առաջինը 5-ը, ասում է Տերը տեսավ, որ մարդկանց չարությունը շատացել է երկրի վրա, եւ նրանց սրտի խորհուրդներն ու բոլոր գաղափարները չար էին մշտապես։ Հիմա էլ այս ժամանակներում, որ նկարագրենք մարդուն, եւ նրա սրտի ցանկությունները, եւ նրա մտքերը պիղծ են,
Պիղծ, շուրջներդ նայեք, ինչա քարոզվում, բաց դոշեր, բաց ոտքեր, պղծություն անառակություն, ամուսնությունը չի բանանում, հարգվում, ազատ սեռական հարաբերությունը պրոպագանդվում այսօր, պոռնկությունը այսօր քարոզվում է, եւ սա ուրեմն մտքի եւ սրտի ցանկությունների ապականության մասին է նշանակում, մասին փաստ է, որ եղել է նաեւ Նոյի ժամանակներում։ Այսինքն ինչ որ եղել է Նոյի ժամանակներում, հիմա էլ է կատարվում այսօր երկրի վրա։ Մարդու սրտի խորհուրդները եւ նրա միտքը պիղծ են, հատկապես սեռական առումով։ Հիմա տեսնենք Так, չար են ասում, նրանց բոլոր գաղափարները չար են, հանցագործություն եւ այլն։ Հիմա կարդում ենք 11-րդ խոսքը։ Ասում է. երկիրն ապականվեց Աստծո առաջ, երկիրը լցվեց անօրենությամբ, այսինքն հանցագործություններով երկիրը լցվեց։ Այսօր էլ ուշադիր նայեք, թե ինչպիսի հանցագործություններ են կատարվում աշխարհում։ Իմ երեկվա քաղաքական վիդեոյի մեջ Մեքսիկոյում ես ներկայացրեցի, թե ինչպիսի հանցագործություններ են կատարվում։ Սարսափելի է ուղղակի պատկերացնելը, թե ինչեր են կատարվում այսօր մարդկության մեջ, ոնց մարդը կարա իր նմանակի նման այսքան դաժան լինի։ Եվ 12-րդ խոսքը ասում է. Աստված տեսավ, որ երկիրն ապականված է, որովհետև ամեն մարմին երկրի վրա ապականել էր իր ճանապարհը։ Սա նորից խոսում է սեռական ուրեմն ապականության մասին։ Ուրեմն այն ժամանակվա մարդիկ չար էին, համ սրտով, համ իրենց մտքի ցանկություններով հանցագործություններ էին անում եւ պղծված էին սեռական առումով։ Նույն բանը այսօր կատարվում է ամբողջ աշխարհում։ Միակ զսպող ուժը այսօր քրիստոնյաներն են, որ կռվում են այս դևերի դեմ եւ փրկում են, ժամանակ են շահում, որպեսզի փրկեն, ուրեմն մեր ժողովրդին հոգիներ փրկեն Աստծո համար։ Ես այսօր իմ ժամանակը դնում եմ հոգիներ փրկելու Աստծո համար, որտեղ իսկապես ժամանակները մոտ են։ Ես այսօր կռվում եմ հոգիների համար։ Ես այսօր պայքարի մեջ եմ, մենամարտի մեջ եմ, մեր հայ ժողովրդի հոգիների համար, նրանց փրկության համար։ Միակ զսպող ուժը այս ամբողջ ապականության, դա իսկական հավատացյալներն են։ Սրանք Աստծո իսկական հավատարիմներն են։ Ինձ համար Աստծո խոսքն է գերագույն իշխանություն։ Ինձ համար Աստծո ճշմարտությունն է գերագույն իշխանություն։ Չկա ինձ համար վարդապետություն, ճշտություն, ավանդույթներ, չկա ինձ համար ճիշտ ու սխալ վարդապետությունների մեջ։ Ինձ համար չկա ուրիշ իշխանություն, բացի Աստծո խոսքի իշխանությունը։ Ես շարժում եմ Աստծո խոսքով եւ ուզում եմ, որ մենք հասկանանք որն է այդ խոսքը եւ հասկանանք այն խորությամբ, թե մենք ինչի մեջ ենք, որտեղ ենք պայքարում եւ կռվենք մեր հարազատ մարդկանց համար։ Եվ այս ընտանիքը, որ կա այսօր իմ Facebook-յան էջում, Instagram-ի եւ YouTube-ի, ինձ հարազատ մարդիկ են եւ իրանց հոգիները ինձ համար թանկ են, որ ես ուզում եմ փրկեմ, բայց ամենից շատ ինձ համար թանկ է Աստծո փառքը, Աստծո խոսքը, որովհետեւ այս մարդիկ պարտավոր են իրենց Տիրոջ առաջ խոնարհվեն եւ նրա փառքի համար է այս ամենը արվում, ոչ թե իմ, ոչ թե ձեր, այլ նրա համար։ Նա է գերագույն իշխանությունը եւ նրան է պատկանում ամբողջ փառքը եւ ամբողջ գոհունակությունը։ Հիմա ինչպես վարվեց Աստված։ Նոյի ժամանակների այդ մարդկանց հետ ինչպես վարվեց։ Նոյին ասեց գնա մի հատ տապան կառուցի, մտի մեջը։ Աստվածաշունչը ասում է, որ Աստված ինքը իր ձեռքով նրա ետևից դուռը փակեց եւ առանձնացվեց Աստծո անդրյալները։ Վերցվեց աշխարից Աստծո հավատարիմները եւ նրանց հետ Սուրբ Հոգին։ Հետո ինչ եղավ, 7 օր ոչինչ չկատարվեց, բայց այդ 7 օրվա ընթացքում ամբողջ իշխանությունը տրվեց սատանային, որպեսզի ամբողջ իշխանությունը թափվեն այդ ժողովրդի վրա, որովհետև նրանցից առանձնացվել էին Աստծո հավատարիմները եւ Սուրբ Հոգին։ Անաստվածություն էր տիրում այդ 7 օրում աշխարհի վրա։ Նոր դրանից հետո եղավ վերջը։ Ու մենք կարդում ենք Ղուկաս 17:26-ի մեջ, որ վերջին ժամանակներում ճիշտ այդպես է լինելու։ Ղուկաս 17:26-ի մեջ կարդում ենք. Եվ ինչպես որ Նոյի օրերին եղավ, այնպես էլ մարդու որդու օրերին կլինի։ Այսինքն ինչ է անելու Աստված։ Վերցնելու է իր ժողովրդին, Սուրբ Հոգու հետ միասին երկինք, սա հենց այդ հափշտակությունն է։ Առանձնացնելու է երկինք, չի թողելու որ մնան այս անաստվածության մեջ, ամբողջ իշխանությունը տալու է սատանային, որովհետև այլևս խանգարող չի լինելու նրան, զսպող չի լինելու նրան, ոչ մի ձևով, նա ամբողջ իր չարությամբ, դաժանությամբ ու ատելությամբ հարձակվելու է այդ ժողովրդի վրա, նոր միայն դրանից հետո, իմիջիալուց դա տևելու է 7 տարի, Աստվածաշունչը ասում է, միայն դրանից հետո գալու է Աստծո բարկությունը, թափվելու է անձրևի պես ամբողջ այդ ժողովրդի վրա։ Հասկանում եք ինչ է լինելու։ Նույնը ինչ որ եղել է Նոյի ժամանակ, լինելու է վերջին ժամանակներում, ու մենք ապրում ենք այդ ժամանակներում այսօր։ Ուրեմն ո՞րն է քո ընտրությունը։ Քրիստոսը,
թե հակա Քրիստոսը։ Սա է քո ընտրությունը։ Դու այլ տարբերակ չունես։ Ուզես չուզես, դու հոգևոր մենամարտի մեջ ես, դու հոգևոր պատերազմի մեջ ես, եւ քո ընտրությունից կախված է որն է քո վերջնական հանգրվանը։ Հափշտակվել դեպի երկինք Աստծո հավատարիմների հետ, թե գնալ այրվել այդքան փորձություններից հետո անաստվածություն, Աստծո պատիժ, հետո էլ այրվել ուրեմն դժոխքի կրակների մեջ։ Որն է քո ընտրությունը։ Քրիստոսը, թե հակա Քրիստոսը։ Դու այսօր կանգնած ես այդ ընտրության առաջ։ Հիմա խոսանք, քանի որ քրիստոնյաներն էստեղ գրել եմ ոչ մռամ, քանի որ քրիստոնյաներն էին խանգարում, զսպում չարի գործերը, եթե այսօր դա չի կատարվում, դա միայն նրա համար, որ քրիստոնյաների Աստծո հավատարիմ մարդիկ կան աշխարհում, որոնք աղոթում են, ժամանակ են խնդրում, որ ավելի շատ մարդիկ փրկվեն Աստծո փառքի համար։ Ես ամեն օր ժամանակ եմ խնդրում Աստծուց իմ ազգի համար։ Ես խնդրում եմ, որ նա երկարացնի մեր ազգի ժամանակը, որ մենք հասցնենք դարձի գանք։ Եվ մի մարդը կարա փոխի մի ամբողջ ազգի ճակատագիր։ Դրա մասին էլ ենք խոսելու հաջորդ անգամ։ Հիմա ուսումնասիրենք Աքաբի օրերը։ Ինչ էին կատարվում Աքաբի օրերին, որտեղ այդ նույն բանը էլի այսօր կատարվում է։ Այսրանք օրինակներ են, որ ուսումնասիրելով մենք հասկանում ենք, որ այս գիրքը ամենաճշմարիտ գիրքն է, եւ եթե մենք հոգեոր աչքերով կույր ենք, դա Աստծո մեղքը չի, դա մեր մեղքն է, որովհետեւ մենք չենք ուզում տեսնենք այն, ինչ մեր աչքի առաջ այսօր կատարվում է։ Աքաբը չար ու շատ բռնակալ թագավոր էր։ Աստվածաշունչը նրան նկարագրում է այդպիսին։ Շնորհակալություն բոլորնաց, ովքեր ժամանակը գրում են, տեսնում եմ, շնորհակալություն։ Ուրեմն նա թագավոր էր, որ եւ նրա կինը Հեզաբելն էր, որը կախարդ էր եւ կռապաշտ։ Ուրեմն այս զույգին հիշեք, որովհետեւ վերջի ժամանակներում այս զույգին դու նորից տեսնելու ես ու արդեն տեսնում ես այսօր։ Աքաբը, տեսնենք նկարագրենք Աքաբին։ Աքաբը չար էր, քմահաճ էր, խարդախ էր, դաժան էր, տատանողական էր եւ անվստահելի էր, միևնույն ժամանակ խորամանկ։ Նա լինելով չար ու բռնակալ, նաեւ երեխայի պես քմահաճ էր։ Երբ որ ինքը չկարողացավ Նաբավթին, ուրեմն հողերը վերցնել, Նաբուվթի հողերը վերցնել, ասենք առնել իրանից, եկավ դուս լացել երեխու պես, այն Նաբուվթի ինձ չի տալիս իր հողերը։ Կնիկտել այդ հարցը իր համար լուծեց, ու գիտեք ոնց լուծեց Հեզաբելը, սպանելով Նաբուվթին։ Նա սպանեցին, հողերը վերցրեցին։ Ահա այս տեսակ զույգ էր այդ թագավորը եւ իր ուրեմն թագուհին։ Նաբուվթի Աքաբի կերպարը ներկայացնում է հակա Քրիստոսի կերպարը։ Եվ եթե ուշադիր նայեք, ցանկացած բռնակալ իր մեջ ունի այդ երեխայական քմահաճությունները։ Դրա օրինակներից մեկն էլ հենց Ներոնն էր, որ այրեց Հռոմը, որպեսզի պաժար տեսնի եւ դրա մասին բանաստեղծություն գրի ոգևորությունից։ Հասկանում եք, երեխու պես բռեց պաժար տվեց, որ պաժար տեսնի։ Այս բռնակալները իրանց մեջ ունեն այս բնութագիրը, եւ սա անտիքրիստի հոգին է։ Սա անտիքրիստի ոգին է այդ բռնակալների մեջ, եւ նա հենց այդպիսին էլ լինելու է, ինչպես Աքաբը, չար, քմահաճ, խարդախ, դաժան, տատանողական, անվստահելի եւ խորամանկ։ Բայց ավելի վտանգավոր նրա կինն էր, Հեզաբելը։ Մի հատ Աքաբի մասին մի բան էլ ասեմ նոր։ Ուրեմն Գ թագավորած 21-ի 25-ի մեջ կարդում ենք. Բայց Աքաբի նման դեռ չէր եղել, որ իրեն ծախած լիներ Տիրոջ առած չարիք գործելու համար, նրան դրդել էր իր կինը Հեզաբելը։ Այստեղ մի շատ կարևոր բառ կա, ծախած լիներ իրեն չարիք գործելու համար։ Նա վաճառել էր իր հոգին։ Հասկանում եք, այսինքն կարելի է հոգին վաճառել չարին տալու համար, եւ այսօր նույն բանը կատարվում է։ Այսօր սատանան այդ փնտրտուքի մեջ է, նա փնտրում է այդ հակա Քրիստոսին, որի միջոցով պիտի իրան երկրպագեն, եւ պատկերացրեք ինքը ռեզյումեների պակաս չունի։ Այդ պաշտոնի համար շատ իշխանավորներ այսօր աշխարհում ծախում են իրենց հոգին սատանային։ Իրանց ռեզյումեն տալով, որպեսզի արժանանան լինելու հակա Քրիստոսը։ Եվ նա դեռ փնտրտուքի մեջ է, եւ ծախված լիքը մարդիկ կան աշխարհում, որոնց իրենց հոգիները ծախել են սատանային։ Եվ նրանք ձեր առջև են այսօր, ու դուք նրանց տեսնում եք։ Նրանց գործերից նրանց տեսնում եք, ծառից, նրա պտուղներից դատում եք ծառի մասին։ Արդյոք նա ծախել է իր հոգին սատանային, թե ոչ։ Աքաբը ծախել էր, հակա Քրիստոսը ծախելու է իր հոգին սատանային։ Նա մարդ է լինելու,
որն իր հոգին ծախելու է սատանային եւ նույն բնութագրությամբ ինչ որ ակաբը։ Հիմա ուսումնասիրենք Հեզաբելին։ Նա նույնպես դաժան էր, խորամանկ, մարդասպան, կախարդ եւ օգտագործում էր դիվային գերբնական զորությունները եւ տարածում էր կռապաշտությունը։ Միաժամանակ նա սպանում էր Աստծո մարգարեներին, այսինքն քարոզիչներին։ Ինչ եք կարծում, ում է սա նկարագրում։ Նա սպանում էր Աստծո քարոզիչներին։ Այս խոսքն էլ մի հատ կարդամ, ուրեմն Գ թագավորաց 18:4-ի մեջ կարդում ենք. Եվ երբ Հեզաբելը կոտորում էր տիրոջ մարգարեներին, այն ժամանակ Աբիդային 100 մարգարե վերցրեց եւ 50 մարդ տարավ ու թաքցրեց քարայրներում եւ նրանց կերակրեց հացով եւ ջրով։ Այսինքն նույնիսկ այն ժամանակ, երբ որ Աստծո քարոզիչները հալածվում ու սպանվում էին, Աստված էլի հոգ էր տանում իր ծառաների մասին։ Նա նրանց պաշտպանում էր թաքցնելով։ Բայց մենք այստեղ հստակ տեսնում ենք, որ Հեզաբելը սպանում էր Աստծո քարոզիչներին։ Ես կարծում եմ, որ սա նկարագրում է այսօր մուսուլմանական կրոնը։ Այսօր քրիստոնյաների դեմ ամենակատաղի պայքարը հենց նրանք են տանում։ Բայց սա չի բացառում նաև այլ կրոնների մասնակցությունը։ Սա բացարձակ չի բացառում նաև կրոնավորական տարբեր հաստատությունների, ինչպես նաև քրիստոնյանական եկեղեցիների կրոնավորական եկեղեցիների հալածանքները իսկական հավատացյալների նկատմամբ։ Այս Հեզաբելի ոգին բոլոր կեղծ սուտ Քրիստոսների, սուտ մարգարեների, սուտ սրբեր քարոզող, Աստծո խոսքից հեռացած, Աստծո հոգով չշարժվող ամեն տեսակ կրոնական ուսմունքներն են, ամեն տեսակ ներառյալ նաև քրիստոնեականը։ Նույնիսկ Քրիստոսի անունով սատանան այսօր մոլորության է տանում աշխարհը։ Այնպես որ չխափնվեք ու մտածեք, որ եթե քրիստոնեական եկեղեցի է, նա չի կարա լինի այս անտիքրիստին սատարող կինը, որովհետև Հեզաբելը հենց այդ կեղծ եկեղեցին է, հենց այդ կեղծ կրոնը, ներառյալ ամբողջությամբ, որոնք չեն առաջնորդվում Սուրբ Հոգով։ Այսօր հստակորեն նույնիսկ քրիստոնեական եկեղեցիները հալածում են իսկական հավատացյալներին, չեն ընդունում Սուրբ Հոգուն։ Միայն մեղքի տակ կապանքներ են գցում քրիստոնյաների վրա եւ նրանց մեղքի տակ դնելով միայն լացուկոցի են արժանացնում, որպեսզի այդ քրիստոնյան չիմանա իր զորությունները եւ չկռվի սատանայի իշխանության դեմ։ Նպատակը դա է, որպեսզի թուլացնեն իրանց գործողությունները, որով զսպում են քրիստոնյաները սատանայի իշխանությանը, խավարի իշխանությանը։ Նպատակը դա է։ Եվ սատանան խտրականություն չի դրել տեսա իր գործիքների մեջ։ Նա օգտագործում է ինչպես կեղծ կրոնները, այնպես նաև Աստծո քրիստոսյան նկրող շատ հաստատություններ ու վարդապետություններ, որոնք Աստծո հոգով չեն շարժվում առաջ։ Որոնք հալածում են իսկական հավատացյալներին։ Եվ դա ձեր աչքի առաջ է այսօր կատարվում։ Այսօր ինձ առաքելական եկեղեցու շատ մարդիկ են հալածում։ Նրանք ինձ անիծում են ու հայհոյում են, բայց առաքելական եկեղեցու քրիստոնյաներ են։ Հնարավոր է նրանք դեռ չեն սպանում, դեռ եմ ասում, դեռ չեն սպանում, սպանում են կեղծ կրոններից, ասենք օրինակ մուսուլմաններից, ասենք օրինակ չինական կոմունիստները, այդ Չինաստանի այդ բռնակալները, որոնք բուդդիստին են պատկանում, այսօր քրիստոնյաներին սպանում են այնտեղ։ Բայց այս կեղծ կրոնները նույնպես հալածում են, կեղծ քրիստոնեական կրոնները նույնպես հալածում են, որովհետև իրականում նրանց բոլորը մի նպատակին են ծառայում, խափանել իսկական հավատացյալների գործողությունները, հիասթափեցնել նրան, հալածել նրանց եւ մերցնել նրանց, որպեսզի չկարողանան կանգնեն սատանայի թագավորության դիմաց։ Նրանք մեղքի մեջ են, բոլորը, որ նայեք, ովքեր որ Աստծո հոգու մեջ չեն, մեղքի մեջ են, հանցագործությունների մեջ են, կախարդություններով են զբաղված, հալածում են իսկական քրիստոնյաներին, սպանում են նրանց, ձգտում են իշխանության եւ կռապաշտության ոգով են բռնված։ Վերցնենք հենց մեկը, ուրեմն մեր եկեղեցին առաքելական։ Մի քանի օր առաջ ես կարդացի, որ նրանք կուսակցություն են բացել, Տեր քահանա չգիտեմ ինչը, կուսակցության առաջնորդն է, եւ նրանց թեկնածուն անուն էլ դրել են քրիստոնյա Հայաստան, թե քրիստոնյա երկիր, ինչ որ մի հատ այնց բան, եւ մասնակցում են ընտրություններին։ Այսինքն ձգտում են իշխանության։ Տիմ ընտրություններին են մասնակցում։ Այն օրն եմ կարդացել հոդվածը, ինչ է գրում մամուլի մեջ։ Սրբեր են քարոզում, որոնք իրանք չպետք է փառաբանվեն, իրանք կուրքերի չպետք է վերածվեն։ Այսօր կաթոլիկ եկեղեցին ավելի շատ պաշտում է Սուրբ Մարիամին, քան Աստծուն։ Այսօր ավելի շատ փառաբանում են նրան, քան Աստծուն։ Նրանք միևնույն ոգով են բռնված, եւ դա Հեզաբելի ոգին է։
որի նպատակն էր ինչը սպանել Աստծո իսկական քարոզիչներին, տարածել սուտ կրոնը, որտեղ ինքը 950 հատ ծառայակից ուներ այդ ժամանակ, որին 950-ին էլ մի հատ Եղիա հաղթեց։ Մի հատ Աստծո հավատարիմ 950-ին ծալեց դրեց ջեբը ու կոտորել տվեց նրանց 950-ին էլ։ Այդքան հզոր եք դուք։ Աստծո հավատարիմները մի հոգին մի ամբողջ բանակ կարա չարի։ Մեր ժամ ինձ ասեք էլի ժողովուրդ ջան։ Ասածս ինչ է ժողովուրդ ջան, որ նրանք բոլորն էլ մի նպատակի համար են ծառայում։ Բայց նաև այս ժամանակների համար Աստված ունի ծրագիր։ Եվ այդ ծրագրի անունն էր Եղիա, այսինքն Աստծո հավատարիմ։ Եվ վերջին ժամանակներն էլ, որ այս ամենը արդեն կատարվում է, հակաքրիստոսը իր սուտ եկեղեցին պիտի բարձրանան, պիտի հալածեն եւ այլն, կախարդություններով, մոգություններով զբաղվեն, օգտագործեն սատանայի դիվական գերբնական միջամտությունները, Աստված ունի ծրագիր։ Եվ այդ ծրագրի անունն է Աստծո հավատարիմներ, Եղիաներ, որոնք պատերազմի պիտի դուրս գան, եւ նրանց կամքով ամեն ինչ պիտի փոխվի աշխարհում։ Եղիան գնաց Աքաբի մոտ ու ասեց. Անձրև էլ չի գալու, իմ խոսքով չի գալու, ու չեկավ անձրև երկրի վրա։ Հետո էլի Աստված նրան ուղարկեց, ասեց գնա հիմա ասա անձրև եմ տալու։ Գնաց ասեց հիմա անձրև ա գալու, ավ անձրև եկալ։ Եղիան կանչեց այդ բոլոր կռապաշտներին ու ասեց. արի երկնքից կրակ բերենք, ով բերեց նրա Աստվածն է ճշմարիտ Աստվածը։ Այսինքն Եղիան եղավ պատասխանը Աստծո այս զույգի հակաքրիստոսին եւ նրա կեղծ կրոնների ու եկեղեցիների միասնությանը, Աստծո հավատարիմները, նրանց միջոցով գերբնական գործեր անելը, Սուրբ Հոգու պարգևներով գերբնական աստվածային միջամտությունը երկրի գործերին։ Ուզեք թե չուզեք, մենք այս պատերազմի մեջ ենք։ Եվ եթե դու ընտրել ես Քրիստոսին, ուրեմն դու Աստծո Եղիան ես, Աստծո հավատարիմը, եւ նա քո միջոցով գերբնական ձևով գործելու է։ Իսկ եթե դու ընտրել ես հակաքրիստոսին, պատրաստվիր, դատաստանի օրը մոտ է։ Ուրեմն մենք բոլորս կանգնած ենք այս ընտրության առաջ՝ Քրիստոս թե հակաքրիստոս։ Որն է քո ընտրությունը։ Այսքանը, շնորհակալություն, որ նայում եք ժողովուրդ ջան, ես գնամ երեխեքիս բերեմ դպրոցից եւ հրաշալի ու խաղաղ ժամանակ անցկացնեմ իմ երեխաների հետ։ Հիշեք ծնողներ, ձեր երեխաները ձեր կարիք ունեն։ Նրանք կարիք ունեն, որ դուք նրանց Աստծո խոսք սովորեցնեք, ճիշտ ճանապարհի վրա կանգնեցնեք։ Նրանց ճակատագիրը ձեր ձեռքերի մեջ է, աղոթեք նրանց համար։ Աղոթեք ձեր երեխաների, ձեր սերունդների համար, ասեք իմ որովայնից ինչ դուրս է եկել, օրհնված է եւ Աստծուն հանձնված։ Իմ երեխաները եւ իմ բոլոր սերունդները, միջև 1000-րդ սերունդ։ Եվ նրանք պիտի ծառայեն Աստծուն, որտեղ դրանց գերագույն բան աշխարհում չկա։ Ոչ մի օրհնություն չի կարա փոխարինի Աստծուն ծառայելու օրհնության մեջ։ Որովհետև գերագույն իշխանությունը այդ մարդկանց է տրված Քրիստոսի փառքի, Հոր փառքի եւ Սուրբ Հոգու փառքի համար։ Խնդրեցեք դա ձեր սերունդների եւ ձեր երեխաների համար, որ դուք եւ ձեր տունը եւ ձեր սերունդները ծառայեք Աստծուն եւ լինեք նրա հզոր գործեր կատարողները, բժշկություն եւ հրաշքներ գործողները վերջին ժամանակների մեջ։ Փնտրեցեք ու կգտնեք, որտեղ Աստված ասում է. թակեցեք եւ դուռը կբացվի ձեր առաջ, փնտրեցեք եւ պիտի գտնեք։ Ուրեմն ինչքան շատ խորանաք Աստծո գիտելիքների մեջ, ինչքան շատ փնտրեք նրա երեսը, ինչքան շատ դուք զոհաբերեք ձեր ժամանակը նրա մասին ավելի շատ իմանալու, նրան ավելի մոտենալու, ծոմով, աղոթներով, փառաբանությունով, նրան երգերով ու նրան գովելով, այնքան ավելի շատ եք մոտենալու Աստծո ծրագրերի մեջ Եղիա լինելու նպատակին։ Քրիստոս թե հակաքրիստոս։ Ընտրության առաջ ես կանգնած դու այսօր, ինչպես դարավոր դարերի ընթացքում եկած շատ մարդիկ, բայց այսօր վերջնական դու վճռի հովիտում ես։ Բազմություններ ու բազմություններ վճռի հովիտում, կատարեք ձեր վճիռը։ Քրիստոս թե հակաքրիստոս։ Շարունակությունը ինչպես պիտի դուք զսպեք սատանայի իշխանությունը։ Հաջորդ թիվ Կիրակի օրը կհանդիպեք Աստված օրհնի մեր ազգին, մեր ժողովրդին, մեր սահմանները, մեր զինվորներին, ձեզ, ձեր ընտանիքները եւ ձեր սերունդները եւ ինձ, իմ ընտանիքը եւ իմ սերունդները։ Այսքանը հաջողություն ձեզ կհանդիպենք Կիրակի։ Պակա-պակա։